Հաքերները գտել են տեխնո հսկայի Apple-ի աքիլեսյան գարշապարը, անխոցելի համարվող Apple-ը խոցվեց։ Միջոցները ձեռնարկվում, որպեսզի ավելի հեշտ հակաթույն լինի եւ ընդհանրապես հետագայում հնարավոր չլինի վարակել։ Կիբերանվտանգության ոլորտի մասնագետներն արագ արձագանքեցին. Կիբերշպիոնաժը, հաքերների ստեղծած վնասակար ծրագիրը երեկոր թաքնվում է, ակտիվանալուց հետո կոդավորում է ՄԱԿ համակարգիչների տվյալները։ Ինֆորմացիան ապակոդավորելու համար պահանջում գումար։ Փրկագինը 1 բիտկոին է, $400։ Apple-ը խոստացել է վերականգնել շորթող վիրուսի ծածկագրած ինֆորմացիան։ Այսօրվա կոդավորման եղանակներն այնպիսին են, որ խելամիտ ժամկետում ապակոդավորել հնարավոր չի։ Հաքերների թիրախում էին այն համակարգիչները, որոնք օգտվում էին bitTorrent-ի transmission ծրագրից։ Apple-ի մրցակիցները կանխատեսեցին, խնձորային ընկերությունը կհեղինակազրկվի և կկորցնի մեծ թվով օգտատերեր։ ՄԱԿ-ի սիրահարները, նրանք մի քիչ առանձնահատուկ մարդիկ են, նրանք շատ են սիրում այդ ՄԱԿ-ը և չեմ կարծում, որ դա կազդի բացասականորեն ՄԱԿ-ի սիրահարները, ինչ-որ մի կրոնի նման մի հասկացություն է։ Apple-ը արդեն կանխել է վիրուսի տարածումը, վնասակար ծրագիրը հեռացվել է, հակաթույններ կա։ Ովքեր էին միլիոնավոր դոլարներ աշխատած չարագործները, հայտնի չէ, հետաքննությունը շարունակվում է։ Բայց մասնագետները շեշտում են, նման վիրուս գրելու համար պետք է ներքին ինֆորմացիա, հնարավոր է հաքերները գործակցել են Apple-ի որևէ աշխատակցի հետ։ Հայկու Հիասատրյան, Ավետ Տավյան, ժամը լրատվական։